Բարի եկող խոսքի իրավունքն է հայկական երկրորդ հեռուստահալիքի եթերում, այսօր այժմին հյուրընկալել ենք Lydian International ընկերության նախագահ, գլխավոր գործադիր տնօրեն Հովարդ Ստիվենսոնին, ակնհայտության հարցում ես կոգնի Աթաշե Սեմինը, բարի ձեզ, շնորհակալ եմ, որ համեցեք հարցազրույցի զրույցի։ Հայաստանում հանքարդյունաբերության հանդեպ վերաբերմունքը որպես կանոն բացասական է։ Ակտիվիստները պնդում են, որ հանքարդյունաբերությունը չի կարող լինել անվտանգ, այն անպայման պետք է աղտոտի շրջակա միջավայրը։ Լիդիան Արմենիա ընկերությունը պնդում է, որ ամուսարի հանքավայրը լինելու է ժամանակակից և անվտանգ ծրագիր։ Ինչ է դա նշանակում, խնդրում եմ սա բացատրեք, և արդյոք հնարավոր է ունենալ հանք, որը չի աղտոտելու միջավայրը։ Well, thank you for having me on again, Shavash. I appreciate your time and having me on your program. Շնորհակալություն, Շավաշ, որ ինձ ընդունեցիք, գնահատելի է, որ ժամանակ եք հատկացնում. And I understand that people have a bad perception of mining in post-Soviet countries. Ես հասկանում եմ, որ հետխորհրդային երկրներում ժողովուրդը, հասարակությունը հանքարդյունաբերության մասին վատ պատկերացումներ ունի. And the reality is that Armenia has a poor experience of mines. Իրողությունը նաև այն է, որ Հայաստանը հանքերի հետ բավական վատ փորձառություն է ունեցել։ And there are some very bad examples in this country, so I understand why people are afraid. Անհաջող նախադեպեր են եղել, ուստի ես հասկանում եմ ժողովրդի մտահոգությունը։ But it's important to remember that technology has advanced a lot in the last 20 years. Բայց կարող է նաև մտահոգել, որ վերջին 20 տարվա ընթացքում տեխնոլոգիան բավական մեծ առաջընթաց է ապրել։ And so we'll be bringing a new technology to Armenia and new best practices in the industry. Մենք Հայաստան վերելու ենք հանքարդյունաբերության մեջ ամենաարդիական տեխնոլոգիան եւ լավագույն փորձը։ And there are many examples around the world of mines today that are operating without causing a severe negative impact on the environment. Արդեն աշխարհում կան օրինակներ ժամանակակից հանքերի, որոնք գործում են, շահագործվում են առանց լուրջ վնաս պատճառելու միջավայրին։ And we'll do the same. Մենք նույնն ենք մտադիրանել։ Լիդիանը հաճախ է խոսում նախքան հանքի շահագործումը արված հետազոտությունների մասին։ Ինչ են ցույց տվել այդ հետազոտությունները, նախ ասացեք, խնդրեմ այս մասին, ինչ ազդեցությունների մասին է խոսքը, և վերջապես կան ազդեցություններ, թե չկան։ Yeah, so we've spent 6 years doing our homework, as you say, and we've spent $6 million doing homework, and that's baseline studies. And environmental impact assessments. Մենք ինչպես ասում են տնային աշխատանքով զբաղվում ենք արդեն 6 տարի եւ 6 միլիոն դոլար ենք դրա վրա ծախսել, կատարել ենք շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատում. And that we've also had over 50 different scientists and environmental groups supporting us in that work. Եվ այդ աշխատանքում մասնակցել են ավելի քան 50 գիտնականներ եւ նաեւ բնապահպանական խմբեր։ And that's resulted in a document that's 1500 pages long. Արդյունքում 1500 էջանոց մի փաստաթուղթ է ձևավորվել։ And for the first time in Armenia, a mining company has produced an international environmental and social impact assessment. Եվ առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ միջազգային ընկերությունը հանքարդյունաբերության պատրաստել է շրջակա միջավայրի եւ սոցիալական ազդեցության գնահատում համապարփակ։ And that's another example of how Lydian is different and bringing new experiences in mining to Armenia. Սա եւս մի օրինակ է նրա, թե ինչքանով է Lydian-ը տարբերվում մյուսներից Հայաստան նորագույն փորձ բերելու իմաստով։ And the results of that assessment have been that the mine can be built safely. Գնահատման արդյունքում եզրակացություն այն է, որ այս հանքը կարելի է կառուցել անվտանգ կերպով։ It can be operated safely. Նաև շահագործել անվտանգ կերպով։ And it can be closed safely. Շահագործումից հանել նաև անվտանգ կերպով։ Without a significant impact on the environment or on the people around the mine. Առանց նշանակալի ազդեցություն թողնելու ոչ շրջակա միջավայրի, ոչ էլ շրջակա բնակչության վրա։ Տեխնոլոգիաների մանրամասներին միգուցե ինչ-որ պահի, ինչ-որ ժամանակ տեղեկություններ ճանաչողական այցերի միջոցով միգուցե շրջակա գոնե քաղաքների բնակավայրերի բնակչությանը տեղեկացվի։ Կան համաբար նախատեսված, թե ոչ։ We've had many public meetings and public hearings about the mine. Մենք արդեն հասարակության հետ հանդիպումներ ենք ունեցել եւ հրապարակային լսումներ ենք կազմակերպել հանքի շուրջ։
over the course of the environmental impact assessment that we've done. Եվ այդ ամբողջ այն ամբողջ ընթացքում ինչ կատարում են շմակը շրջակա միջավայրացության գնահատումը. And we've held those meetings in the local communities as well as in Yerevan. Եվ տեղական համայնքներում եւ նաեւ Երևանում ենք նման հանդիպումներ անցկացնել եւ լսումներ. And we've answered people's questions, we've shown them the document, and our policy is to have an open door to answer anybody's questions. Պատասխանել ենք բոլոր տրված հարցերին, նաև մաչել ենք դարձրել համապատասխան փաստաթղթերը, մենք ընդհանրապես բաց դռների քաղաքականություն ենք վարում. And so anybody who has a question is welcome to come to us and ask us, and we'll be happy to answer. Եվ անգամ հիմա ցանկացած ոք ով կարող ով հարցեր կարող է ունենալ, մենք պատրաստ ենք հաճույքով ընդունել եւ բավարարել նրանց հետաքրքրությունը։ Այն ակտիվիստները, որոնք հաճախ սովորույթի ուժով արդեն դեմ են խոսում ձեր կողմից իրականացվող ծրագրերին, իրենք տետատետ հանդիպումների խնդրանքով կամ դիմումներով հանդես գալիս են թե ոչ։ So we've actually invited them to come talk to us. And some of them are more engaged with us than others. Some of them don't seem to want to talk to us, but we're always happy to talk to them. Our objective ultimately is to engage with some of these activists to come and do participatory monitoring with us. Մեր նպատակը վերջո հենց ներգրավելն է այդ ակտիվիստներին, որպեսզի գրան եւ մասնակցային մեզ հետ միասին մշտադիտարկում անեն. We need to have independent people checking what we're doing and holding us accountable so that the people that are impacted by our activities believe what we're saying. Մեզ իրականում անհրաժեշտ է որպեսի անկախ անձինք կան եւ մեզ հետեւեն եւ պատասխանի կանչեն, որովհետեւ միայն այդ ձևով հնարավոր է շահել հանրության վստահությունը. That openness and transparency will increase trust levels, and that's what we're hoping for. Այդ բացությունը եւ հրապարակայնությունը կավելացնի նաեւ վստահության աստիճանը, ինչի հույսը մենք ունենք։ Նրանք հաճախ խոսում են Սևանի վրա հնարավոր ազդեցության մասին։ Լիդիանի մասնագետներն էլ վստահեցնում են, որ նման ազդեցություն չի լինելու։ Ինչի վրա հիմնված ձեր այդ համոզմունքը եւ ելնելով ձեր փորձից, որը պատկառելի է, կան աշխարհում քաղաքների հարևանությամբ անվտանգ աշխատող հանքեր։ So I can state categorically that the Amulsar mine will have no impact on Lake Sevan. Վճռականապես կարող եմ հայտարարել, որ Ամուսարի հանքը Սևանի վրա որևէ բացական ազդեցություն չի թողնելու։ And I say that not just because of the location. Ես ասում եմ ոչ միայն ելնելով տեղաբաշխումից հանքի, but also because of the way the mine has been designed. Այլ ներդրող նախագծման յուրահատկություններից ելնելով։ And this is not a guess or an estimate, this is based on scientific and engineering studies. Սա գնահատական չի կամ կռահում չի, այլ հստակ ինժեներական գիտակամներին հիմնավորած ուսումնասիրությունների արդյունք։ That have been carried out over the last 6 years, as I've said. Ինչպես ասացի, նախորդ 6 տարիների ընթացքում էին դրանք անցկացվում։ So modern mines today do not automatically pollute the environment. Մերորյա արդիական հանքերը այնպես չի, որ հենց ըստ էության արդեն աղտոտում են միջավայրը։ Anything that we discharge or release is very carefully controlled to make sure it meets emission standards. Խստի վրա ասկվելու է ցանկացած արտա նետում, որը պետք է համապատասխանի ամենախիստ բնապահպանական ճապոնիշներին. And our mineral process does not release anything to the environment. Մեր մշակման տեխնոլոգիական գործընթացը որևէ շրջակայքի վրա բացասական արտանետումներ չի թողնում։ It's a closed system. Քանի որ փակ համակարգով է արվում։ Շատ լավ։ Ես նկատել եմ, որ դեռ բուն գործունեությունը չսկսած, ճիշտ է, գործունեությունը Հայաստանում մեկնարկել եք, բայց դրան զուգահեռ լայն թափով նաև սոցիալական պատասխանատվության բեր վերցրել եք ձեր ուսերին։ Կարելի է ենթադրել, որ դա ավելի լայն մասշտաբով է լինելու ձեր գործունեության ծավալների ընդլայնման հետ զուգահեռ։ Yeah, so social responsibility and good relations with our neighbors in the communities has always been important to us. Սոցիալական պատասխանատվությունը եւ մեր հարավանությամբ գտնվող համայնքների հետ բարի դրացական հարաբերությունները մեզ համար միշտ գերակայություն են եղել։
We have strong support from the local communities, from the local governments. Տեղական թիմերից եւ տեղական համայնքներից մենք վայելում ենք բավական մեծ սատարում օժանդակության։ And that comes about not just because we make investments into the communities, but because we do what we say we're going to do. Պատճառը միայն այն չի, որ մենք ծավալուն ներդրումներ ենք անում հենց այդ համայնքներում, այլ նաեւ այն, որ մենք մեր խոսքի տերն ենք։ So as we move forward, we'll continue to do both of those things. We'll continue to be honest and transparent and to do what we say we'll do. Եվ շարունակելիս մեր աշխատանքները մենք պահպանում ենք նույն ոճը, այսինքն անկեղծ բաց օրապարակայինն ենք լինելու առ այն թե ինչ ենք մտադիր անել. And we're also strongly committed to local employment, local procurement. Եվ նաև մենք նվիրված ենք տեղական աշխատուժի օգտագործմանը եւ տեղում հնարավորինս գնումներ անելու։ And to developing strategic projects in the communities that benefit all the stakeholders. Նաև համայնքներում ռազմավարական ծրագրեր ենք մտադիր իրականացնել, որից բոլոր շահառուները միայն կօգտվեն։ Լինելը խոշոր միջազգային ներդրող է, դրա մասին գիտեմ բոլորը, այսօրվա միջոցառման ժամանակ նաև այդ մասին շեշտեց Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը, որոնք են այն տնտեսական օգուտները, որ կունենա Հայաստանը։ Մեր երկրում նաև այս թեմայով թերահավատություն կա որոշակի, օբյեկտիվ միգուցե կամ սուբյեկտիվ հանգամանքներով պայմանավորված, ամուսարի շրջակա համայնքները կտեսնեն այդ օգուտները, որոնց մասին ընկերությունը խոսում է։ Sure. So there's a lot of economic benefits for Armenia and for the local communities from what we're doing. Մեր գործունեությունից եւ Հայաստանի եւ հանքի մոտակա համայնքների համար նշանակալի օգուտներ կլինեն։ First of all, there's $370 million of foreign direct investment in Armenia. Սենքնանից որ 370 միլիոն դոլարի ուղղակի օտարերկրյա ներդրում է արվում Հայաստանում. That will be the largest foreign investment in Armenia since independence. Անկախությունից ի վեր դա ամենախոշոր նմանօրինակ ներդրումը կլինի Հայաստանում. That investment is going to create jobs. Որը իր հերթին կստեղծի աշխատատեղեր. So during the period of construction, we expect to be at peak 1,300 people. Շինարարության փուլում առավելագույն աշխատատեղերն ենք ակնկալում 1,300 մարդ. During operations, we'll employ 700 people. Շահագործման ընթացքում 700 մարդ կաշխատի. And mining over the world has been shown to have a multiplier of effect of about 5 times. Բացի այդ, աշխարհի փորձը ցույց է տալիս, որ հանքարդյունաբերությունը աշխատատեղերի իմաստով բազմապատկիչ ազդեցություն է թողնում, այսինքն մոտ 5 անգամ ավել լրացուցիչ աշխատատեղեր են ստեղծվում։ So that means for every one job that's created in mining, 5 jobs are created in support and service industries. Այսինքն հանքում ամեն մեկ բացված աշխատատեղերի դիմաց եւս 5-ը սպասարկող եւ ածանցյալ բնակավարներում կգոյանան։ So much of the mine is located on community land and we pay rent on that land. Բացի այդ, հանքի մեծ մասը գտնվում է համանքային սեփականության հողերում եւ մենք դրա դիմաց վարձավճար ենք վճարում։ And we'll expect to pay between $40 and $50 million in tax to the Armenian government over the every year. Ամեն տարի 40-ից 50 միլիոն դոլար միայն հարկային մուտքեր կունենա Հայաստանը։ So quite significant benefits economically to the country. Պիտասեմ, տնտեսական բավական ծանրակշիռ օգուտներ են դրանք։ Շնորհակալ եմ, հաջողություններ եմ ապտում ձեր նախաձեռնություններում եւ լիահույս ենք, որ դուք հետայսու եք Լիդիանի անձնակազմով հավատարիմ կմնաք ձեր խոստումներին, ինչպես մինչև այժմ եղել։ Thank you very much. Շնորհակալ եմ։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքներ, խոսքի իրավունքներ Հովարդ Ստիվենսոնը, Լիդիան International ընկերության նախագահը, գլխավոր գործադիր տնօրենը, թարգմանության հարցում ես օգնեց Արտաշես Սեմինը, կհանդիպենք, ցտեսություն։